Քննարկում ենք հարց համար 16-ը՝ հողամաս ամրացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյան։ Համեցեք։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում հողամաս ամրացնելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով նախատեսվում է Աշտարակ համայնքի Օրգով բնակավայրում գտնվող 4 հեկտար մակերեսով հողամասը, որի շուկայական կադաստրային մոտարկված արժեքը կազմում է շուրջ 31,7 միլիոն դրամ, ամրացնել Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը։ Ինչու հենց ԿԳՄՍ նախարարությանը եւ ոչ պետգույքին, որովհետեւ ի սկզբանե հողամասը 60 հոդվածի է եւ օտարման ենթակա չի, եւ որպես լիազոր մարմին առաջարկում են ԿԳՄՍ-ին ամրացնել։ Պիտի ասեմ, որ հողամասը Հայաստանի Հանրապետությանը փոխանցվել է Հակակոռուպցիոն դատարանի 2025 թվականի հունվարի 13-ի վճռով Աշտարակի համայնքապետի դեմ դատախազության հայցի բավարարումից հետո։ Այս հողամասի աճուրդը կայացել է 2005 թվականին, այդ աճուրդը ճանաչվել է անվավեր եւ դրա հիմքով 2025 թվականի մարտի 14-ին հողամասը արդեն պետական գրանցում է ստացել որպես Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Խնդրում եմ հաստատել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։